Այն որ մենք ասում էինք Հրայր Թովմասյանի հանդեպ տեղի ա ունենում անձնական վենդետա, որպեսզի ես մարդուն հանեն, ու մեզ ասում էին դուք հակահեղափոխականներ եք, Արթուր Վանեցյանը ասեց, այո, ճիշտ եք ասում դուք, ամեն գնով փորձում են հրայրից ազատել սահմանադրական դատարան։ Էլ ինչ ասի Արթուրը։ Այսինքն, տեսեք, ես այլ եմ ուղակի ուզում ասել, այս հետաքրքիր էպիզոդը, Նիկոլ այնքան մեկ-մեկ սենց ազնիվ բաներ ունի, էլի ինքս դուր ա գալի, տեսեք ինչ ա ասում էլի ինքը, ասում ա, որ նոր է եկել իշխանության, այն ժամանակ տենց հրայրի հետ խնդիր չկար, որովհետև հլը սահմանադրական դատարանի կարիքը չէինք զգում, ասինք դե լավ թոմենը հրայրը աշխատի, հիմա տղայ է, ու մենք չենք եկե բոլորին հանենք, ու տենց էլ ասեց, ասում առաջի փոխվարչապետի Մակարդակով էլ ասեցինք, ասինք թոմենը, հետո այսինքն տեսեք, գալիս ա մի պահ, Երբ որ արդեն վտանգ է առաջանում, որ Ռոբերտ Քոչեյանի հարցի հետ կապված կարող է Հրայր Թովմասյանը հանդգնի ծառայի Հայաստանի Հանրապետության սահմանադրության այլ ոչ Նիկոլի կամքին, այդտեղ առաջանում է խնդիր, որովհետև ասում են ոնց Հրայր, այսինքն դու այդքան ուղեղ չունես, որ որոշել ես ծառայի սահմանադրությանը փոխանակ ծառայես Նիկոլի կամքին, ոնց որ օրինակ գլխավոր դատախազը, որ մի օրվա մեջ դարավ Նիկոլական, ոնց որ մնացած բոլորը, ովքեր միանգամից հայտարարեցին, որ մենք կծառայենք Նիկոլի կամքին ոչ թե սահմանադրությանը, ու սկսեցին հակասահմանադրական հրամաններով որոշումներ կատարել։ Հիմա ստեղ հրայրը լեկտիություն է դրսևորել, հանդգնել է ծառայել Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը ոչ թե Նիկոլի կամքին, եւ դրա համար Նիկոլը արդեն ասել է, ոնց կարանք մենք նման ստոր անձնավորությանը պահենք մեր կողքը, պետք է պատժել նրան, պատժել բոլոր նրանց, ովքեր ծառայում են Հայաստանի սահմանադրությանը, որովհետև Նիկոլի պատկերացրած երկրում Հայաստանի Հանրապետության մայր օրենքը ինքն է։